Ողջույն հարգելի հետևորդներ, իմ զրուցակիցն այսօր կինոռեժիսոր, հասարակական գործիչ Արշակ Զաքարյանն է։ Բարև ձեզ, պարոն Զաքարյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Զաքարյան, արմատներով որտեղից եք, ինչպիսի ընտանիքում եք մեծացել։ Հայրական կողմս Արցախից է, ավելի շատ Գարդմանա Զաքարյաններից ենք մենք, որ հեռու գնում են 1200-ական թվականներին Զաքարյան Իշանները, որ իրենց բարեկամներին բաժանել են, այսպես ասած, կալվածքներ։ Իմ հորս կողմից, պապական կողմին մեծ կալվածքը հատկացվել հենց Գարդմանայում, Ուտիքում, և այնտեղ կալվածատերը եղել պապս մինչև սովետների գալը։ Սովետների գալու ժամանակ նրա, այդպես ասած, նոքիարները, բանվորները, ինք շատ երիտասարդ եղել, իրան զգուշացրել են, ասել են, որ այն ժամանակ կուլակներին սպանում էին և այլն, իրան զգուշացրել են, որ Արշակ Դայի խոսքով լավ չի լինելու վերջ, լավ կլինի հեռանաս, ինքը ինչքան հնարավոր է իր այդ հարստությունից վերսելա ու անցելա Ղարադաղ, Պարսկաստան, հետո այնտեղից գնացելա Թեհրան, Թեհրանում ռուսական ուրեմն պասոլի հետ մոտեցել է այնտեղ ինչ-որ այդ գարնիզոնում ռուսական, որ տեղադրվել է այն ժամանակ 43 թվականին, նրա հետ ինչ-որ մեծ հորեղբարս նույնիսկ նրա վարորդն է եղել, որը խոստացել է, ասել է, ինչ եմ արել ախր, որ ես ծնվել եմ այդ ընտանիքում, ասենք իմ մեղքը որն է սովետի դեմ գործած, հիմա ես մեղավոր եմ, որ ծնվել եմ կալվածատիրոջ կուլակի ընտանիքում, տենց, ու ես ռուս գեներալը ասել է, որ եթե կալվածատեր ես եղել, փող կունենաս, եթե փող ունես, արի այստեղ ճաշարան սարքի մեր համար և այլն, այս երիտասարդին այդ հորողբորս ասել, ով է, Թեհրանը ոնց գիտի, մի խոսքով վերցել է իրան վարորդ, այդպես 46 թվականին, երբ որ թույլատրվել է պարսկահայերին վերադառնալ, առաջիններից մեկը հենց պապս է եղել, իրան գեներալը առաջարկել է, որ անվանափոխություն անի, հրաժարվել է, ասել է, որ տոհմական է իմ ազգահունը, չեմ կարող փոխել, երեխաների անունն է ռուսականի մոտեցրել, Հովանեսը Իվանա դարձել, Գրիգորը Գրիշա, տենց Էլյա, Ռոզա, Ալյոշա, ու տենց 46 թվականին եկել են Երևան, Երևանում սկզբից իրենց տեղավորվել են այդ հիմա, որ ազգային ժողովի շենքն այն հետևի են սեփական տներում, հետո ազգային ժողովի բանը, որ լայնացրել են այնտեղ, որպեսի այդ ավտոտնակների բաները լինի, իրան առաջարկել են բնակարաններ, բայց ինքը նախընտրել է հող, քանի որ ինքը սովոր է եղել հողի հետ աշխատել ու շատ է սիրել հողը, և իր հիմնական բանը եղել է խաղողը, խաղողի տնտեսությունը, ինքը նախընտրել է Մուսալերում, Մուսալերում սեփական տուն են տվել, ու Մուսալերի խաղողները մինչև այսօր հայտնի են որպես լավագույն խաղողները, ուղղակի դաշտերը պապուս ու տատուս էլի, որ տենց կոլխոզի արդեն բանով ստեղծել են, այդ դաշտերը տենց վերացրեցին, եթե հիշում եք, դուք չեք հիշի, երիտասարդ եք, որ գնում էիր Էջմիածին, այդ Մուսալերը աջուձախ խաղողի այգիները, ինչ շատ լավ այգիները, ինչ շատ գեղեցիկ, այդ ամեն ինչի իմ պապու, իմ տատու ձեռքերը այդ հողի մեջ, այսպես ասած, իրենց քրտինքը այդ հողի մեջ կա, ցավոք սրտի շատ լավ խաղողի տեսականիներ կար, խարջի, իսկական քաղցր կլոր մուսկաթը, որի հոտը կիլոմետրերով զգում էր, շատերը վերասեցին, թողել են այսպես կոմերցիոն, այդ իծանպտուկ բան մի քանի տեսակ են թողել մսխալին, որ հեշտ է, իսկ այն, որ պետք է մշակես, հետ զբաղվես, որ ինքը խաղող դառնա, այդ տեսակները ալարկոտություն ա մտել մարդկանց մեջ, ինչ ա մտել, չգիտեմ, դա պապական կողմս, այդպես ես դա շատ ուշ իմացա, պաստորեն դա որպես գաղտնիք, որտեղ միշտ վախեցել են այդ աքսորից, որ իմանան կալվածը, թե նույնիսկ իմ հորս դա չէին պատմել, մեծ հորքուրս Փարք Աստուծո դեր կա, 5 երեխաներից մենակ ինքն ա մնացել, մի օր հորքուրս տեց մի ամտացավ, այդ ամեն ինչը պատմեց, նոր ես տեղեկացա, իրականում միջև այդ ինչ-որ հորինված պատմություն, այն, որ իրանց ասել էին Պարսկաստանում զակը պատմեք, այդ պատմությունը գիտեինք, որ ամբողջովին տարբերվում էր այն, ինչ-որ իրականում եղել է, ուղղակի որ սովետը քանդվեց և հորքուրիս պետք էր ռուսական թոշակ ստանալու համար ընդդեգի այդ ծառայությունը, որ մատուցվել է, դրա համար թուղթ էր պետք իմ հայրիկիս ծննդականը, որ արդեն մահացել էր, տենց բացվեց այդ պատմությունը, ինքը ամբողջը պատմեց, Փառք Աստծո, որ պատմեց,
ու իմացանք, որտեղ դες կարող է կորչեր գնալ այդ պատմությունը, չիմանանք։ Ես հետո հասկացա ինչի էր ինձ ձգում այդ տարածքը, որտեղ փաստորեն արմատներով ես այդ մասերից եմ։ Շատ լավ։ Դա պապական մի կողմ է։ Մյուս կողմը էլի Պարսկաստանից են եկել, բայց իրանք էլ Պարսկաստան եկել են Տարոնի Մուշի դաշտերից, ինչքան ես գիտեմ։ Էլի շատ Տեր Հովանիսյաններն են հայտնի վանական, ուրեմն վանականներ են եղել շատ երկար տարիներ, իրենց նույնիսկ ծերագրերից կան Մատենադարանում, այն քարի վրա մեծ օր գրած է, այդ Տեր Հովանիսյանների ուրեմն էլի այդ ցեղից էլ մայրս է, ուղղակի հիմա Հովանիսյան են, որովհետև այդ Տերը ջնջել են էլի Պարսկաստանից գալուց Երևան, նո հայրս մայրս այդպես ասած երևանցիներ են, հետո մենք ծնվել ենք, բայց իրականում արմատներով ասեցի Արևմտյան Հայաստան եւ Արևելյան Հայաստան, այսինքն Գարտմանա եւ Տարոն Մուշ այդ կողմերից։ Դուք ծնվել մեծացել եք Երևանում։ Ես ծնվել մեծացել եմ Երևանում, հա, սովորել եմ։ Խորուրդ խրատ, որը փոխանցվել է ձեր նախնիներից, ծնողներից եւ դուք փոխանցել եք կամ փոխանցելու եք ձեր երեխաներին։ Ես հայրական կողմից պապուն չեմ տեսել, որտեւ ինքը շուտ է մահացել, բայց իմ մայրական կողմից պապս Գաբրիելը, Տեր Հովանիսյան, մանկական առաջին հիշողություններից մեկը, որ գնացել ենք սահմանամերձ ինչ որ հատվածում ենք, որտեղից անին եկեղեցին բան Երևում էր, ու ես փոքր էի, ձերս բռնես տարավ, ասես տեսնում ես, այդ մենք ենք թողել, ասես դուք պիտի հետ բերեք, ես դա հիշում եմ, ասես այդ մենք ենք թողել, բայց դուք պիտի հետ բերեք։ Հայրենասիրություն իմ պապու կողմից, ինքը դե որ լինելով այդ վանականների ցեղից, բոլոր Թումանյանի գրած հեքիաթները, մյուսների գրած հեքիաթները, ինքը դրանց ժողովրդական այդ հում տեսակ բանը գիտեր։ Հա։ Եվ այդ հեքիաթներով է մեզ դաս ցիրակել, եւ հայրենասիրություն, եւ ազգասիրություն, եւ այդ ամեն ինչը, այդ պապուցս շատ եմ ստացել այդ ուղությամբ դաս ցիրակություն։ Մայրս իհարկե շատ շատ արելի մեզ դեր ա խաղացել մեր դաս ցիրակությունում եւ այդ խրատները, այդ մարդասիրությունը առաջին հերթին, բարիությունը մարդկանց նկատմամբ ընդհանրապես անծանոթ ծանոթ կապ չունի, այդ ամեն ինչը, եւ լեզվի նկատմամբ սերը եւ հարգանքը հայոց լեզվի նկատմամբ, իսկ ընտանիքի այդ կրությունը, պնդությունը, այդ ամեն ինչը, այդ տղամարդու ուրեմն, որ տղամարդի իրավունք չունի մի օր թեկուզ առանց գործ նստի, առավոտը զարթումա պետք է մտածի իր ընտանիքի բարօրության մասին, աշխատի, անբան տղամարդը տղամարդու չի եւ այլն, այդ ամեն ինչը եկել է հորից, հերս այդ տեսակ մարդ է եղել, որ ամբողջ կյանքը աշխատել է, մեզ շատ լավ է պահել, հա, ոչինչի կարիք չենք ունեցել, եւ ինքն այդ փոխանցել է ինձ, ես էլ աշխատում եմ իմ երեխաներին, իմ ընտանիքին ոչինչի ցուրտ չպահեմ իմ հնարավորությունների շրջանում, որպես ապահովողը եւ անվտանգությունը եւ բարօրությունը ընտանիքի, դա տղամարդու, դա մեր ավանդական հայ ընտանիքի մոդելն է, որ ինձ փոխանցվել է իմ ծնողներից, եւ ես դա փոխանցում եմ իմ սերուններին։ Շատ ցավոք սրտի մենք անիծված սերունդ կլինենք, եթե մենք մեր զավակներին փոխանցենք ավելի վատը, քան ինքներս ստացել ենք, իսկ հիմա այդպես է։ Մենք համատության համար ասեմ, մենք մի ապարանք ենք ստացել մեր ծնողներից, եւ հիմա մեր երեխեքին թողնում ենք ինչ-որ մի սենյականոց քանդված վարձու բնակարան, որ չգիտենք վաղը դա էլ կքանդեն թե չէ։ Այդ առումով մենք այսօր անիծված սերունդ ենք, եւ ես աշխատում եմ միչեվ ինչքան որ ինձ կյանքը բարգեւել Աստված, միչեվ դրա ավարտվելը, այդ սխալը ուղղել։ Դա է իմ կյանքի միակ նպատակը այսօր մնացել, որ ես իմ երեխաներին, այսինքն այն Հայաստանը, որ ես եմ ժառանգել, ավելի վատը չթողնեմ, այդքան բան։ Պարոն Զաքարյան, կրթությունն էի ձեր ուսումնասիրում, իմացա, որ պոլիտեխնիկական համալսարանն եք ավարտել։ Հա, երբին չեմ ավարտել։ Հա, սովորել եք։ 91 թվականին վերջին կուրսում մեր պրովկոմ Արմանը եկավ, ասեց, որ հնարավորություն կա Արցախ մեկնելու, որպես ֆիդայական ջոկատներ բան, ու տենց գնացինք Ջաջոր գյուղում հարավսլավիցիներից սովորեցինք արագ ինչպես են, եւ գնացինք Հադրութի շրջան Սպիտակշեն գյուղը, Խցաբերդի, որ ես վերջում հանձնեցին առանց գրվի, գնացինք այնտեղ, դեկանին զգուշացրեցինք, որ Արցախ ենք մեկնում, բան շատ ուրախացավ,
Հետո գնացինք, հետ եկանք, պարզվեց, որ մեզ ինստիտուտից հեռացրել էին, այդ վերջը, այդ դիպլոմի բանին չմասնակցելու համար։ Անթադ կանչեցին, որ վերականգնեմ, որտեղ դեռ ընդամենը մնացել էր ընդ ինչ որ ֆորմալնի բանանել։ Այդպես էլ ժամանակ ու բան չտրամադրեցի, տենց մնաց թերի բարձագույն, բայց դե սովորել եմ էլի։ Ահա, կինոռեժիսոր եք, ձեր ֆիլմերից խոսենք, անպետքը, բոյկոտը, կինը, շունչը, բոյկոտը չեմ միայն նայել, անպետքը, կինը եւ շունչը նայել եմ։ Շունչը եւ կինը հայրենասիրական շատ լավ ֆիլմեր են, շատ ստացված։ Կինը ֆիլմում խաղում է ձեր գեղեցկուհի կինը, որի եղբայրը Արցախյան առաջին պատերազմի մասնակից է եւ ում Շիրիմը գտնվում է Եռաբելուրում։ Հետ պատերազմյան այս շրջանում արդեն 44 օրյա պատերազմ նկատի ունեմ։ Նման ֆիլմերի կարիք արդյոք մենք չունենք, իրենք շատ սիրուն են, շատ ոգևորող են, ոգեշնչող են, խորհուրդ եմ տալիս նաև մեզ հետևողներին անպայման նայեն այդ ֆիլմերը։ Արշակ Զաքարյան կինոռեժիսորի կարիքը մենք արդյոք հիմա չունենք։ Ման չէ, ինքը հայտնի տղա է, որտեղ ամբողջ պատերազմը առաջորից միջև վերջ մասնակցել է, ինքը ուղակավորված է Եռաբլուրում որպես մասնակից հերոս, բայց ինքը զոհվել է 2006 թվականին այդ ֆաշիստների ձեռքից, սկինհեդները ռուս, հա, այնպես որ ինքը ընդ էլ հուակորված է, բայց չի զոհվել պատերազմի ժամանակ։ Նրա ֆիլմը, կինը ֆիլմում ուրեմն հերոսի քերին ու հայրը զոհված են, այդ հենց ուրեմն Մանչի տղայի ոնց որ կերպարն է վերցրած, որտեղ իր համքերին նույնպես հուղակավորված է Եռաբլուրում, նույնպես ամբողջ պատերազմի մասնակից է, նա է զոհվել է սահմանին, բայց պատերազմից հետո ինչ-որ հատուկ հանձնարարություն կատարելուց։ Ուրեմն ֆիլմը իրանց է նվիրվում։ Լավ կլիներ, որ ավելի շատ հիշելու բան ունենայի։ Մանավանդ միասին անցկացրած ուրախ օրեր։ Որ գոնե մի բան էլ մոռանայի։ Դե ինչ ես տենց ասում, քիչ չէր։ Քիչ էր։ Շատ քիչ էր։ 2 տարի ուրախ ապրել ու մի ամբողջ կյանք տարապել ամեն գիշեր հիշելով միշտ նույն պատմությունը, քիչ էր, բա ի՞նչ էր։ Կներես, ես չէի ուզում, որ սենց ստացվեր։ Չէ ջանս, դու ներողություն մի խնդրի, հիմար ես եմ, որ քեզ նման բաներ եմ ասում, դու միշտ իմ կողքին ես, իմ մեջքին կանգնած, ես ինքա երջանիկ եմ, որ քո նման տղայի եմ հանդիպել, հասկանում ես, ես քեզ շատ եմ սիրում, շատ, ես պարտանում եմ քեզ անի ու մեր տղան էլ քեզ է քաշել, քեզ ու եղբորս, քեզ նման ուժեղ ու համեստ, ու իմ եղբոր նման խիտում, խիզախ։ Շունչը ֆիլմը դե ընդհանրապես նվիրվում է մեր բոլոր արցախյան պատերազմի մասնակիցներին, տարբերություն չկա, նույն կինը ֆիլմն էլ, ուղղակի որպես բան ես վերցել եմ այդ կերպարները։ Ասեմ, կինոռեժիսոր Արշակ Զաքարյանի կարիքը դա հանդիսատեսը պիտի ասի, բայց այսօր ես երազում եմ, եւ դա երազում եմ 14 թվականից, երբ որ ես ամեն ինչ թողեցի ու սկսեցի զբաղվել սահմաններով, դա ստիպված է, որտեղ այս ինչ որ տեղի ունեցավ, այն ժամանակ մենք կանխազգում էինք, ասիկան բոլոր փաստերը ցույց էին տալիս, որ բերում է սրա 14 թվականից ես ստիպված եղա թողնել այդ իմ սիրելի մասնագիտությունը։ Ես պոլիտեխնիկ սովորել եմ, բայց պոլիտեխնիկում ես հայտնի էի ընդդեգի, ուրեմն այդ թատերական խմբակի որպես, ավելի շատ ես միշտ ուզեցել եմ այդ ոլորտում, ես ինձ տեսել եմ այդ ոլորտում, ես ինքնուս կինոռեժիսոր սցենարիստ եմ, ոչ թե ավարտել եմ կամ, եւ իմ ֆիլմերը կարճամետրաժ են, որտեղ ես գտնում եմ նախ հնարավորություններս դա ներում, երկրորդը գտնում եմ, որ ինչքան հնարավոր է այսօրվա դարում կարճ ասել, ասելիքը խտացրած եւ հասցնել հանդիսատեսին, դա ավելի դժվար է, քան ասենք սերիալով կյանք պատմելը, որ այսօր բոլորը անում են։ Հաճույքով կվերադառնամ, դրանից այն կողմ մասնագիտությունը իմ համար չկա, ցավոք սրտի երկրի վիճակը թույլ չի տալիս, որպեսզի մարդ զբաղվի իր մասնագիտությամբ, ոչ թե գումարային առումով, հոգեկան, հոգեվիճակը, ասենք չես կարող հանգիստ գնալ, գնամ կինո նկարեմ, ասենք հետո ինչ որ այնտեղ, ասենք վաղ կարող է թուրքերը մտնեն, թուրքերի համար էլ կարան կինո նկարեն, շատերը տենց են մտածում, եթե թուրքի համար կարա առևտուրանի առևտրականը, թուրքի համար կարա կինո նկարեր ռեժիսորները, ու շատերը կնկարեն հաճույքով,
Թուրքիայից ժամանակին նկարել են։ Ինձ էլ առաջարկել է Թուրքիայից գումարներ տալով ինչ-որ ֆիլմ նկարել բարեկամության բան։ Իհարկե անմիջապես մերժել եմ ժամանակին, այն ժամանակ, որովհետև գտել եմ, որ դա մեր շահերին դեմ է։ Իսկ իմ համար ազգային շահերը առաջնային են, մնացած բոլորը երկրորդական։ Եթե ազգային շահերով ես առաջնորդվում, դժվար է քո մասնագիտությունը եւ մնացած տեղերում առաջ գնալը, որովհետեւ այսօր առաջ են գնում բոլոր նրանք, ովքեր այդ համամարտկային, այսպես գլոբալիստական, այդ, հա, գենդերմեն դեր, չգիտեմ, ասենք այսօր երկու հատ արևահամոլի մասին ֆիլմ նկարեմ, երևի շատ արագ ֆինանսավորում կճարեմ, բայց մեր ազգային շահերից բխող ինչ-որ խնդրի մասին, ինչ-որ բանի մասին ֆիլմ անհնար է ֆինանսավորում ապահովել։ Պարոն Զաքարյան, մինչ այսօր, երբ որ ես առիթ եմ ունեցել ձեզ հետ հարցազրույցներ անելուն, նշում եմ, անկախ իշխանություններից դուք միշտ հարատավոր բարքերը մատնացույց եք արել, հիմա շատ հաճախ է լինում, երբ որ X իշխանության նախկինում էլ էր այդպես, օրոք ինչ-որ բան մատնացույց ես անում, քեզ կապում են նախորդ իշխանության հետ։ Ասեմ ձեզ, հա, որ ասում եմ, բա ուր էիք չէիք խոսում, Սերժի ժամանակ, հա, Սրա ժամանակ, նրա ժամանակ, հետի ասում են ուղակի ասողները, դա ամեն ինչից անտեղյակ, հնդկական սերիալ նայող, չգիտեմ, էլի բանից անտեղյակ, այդ օրվա, այդ պահյով, ասեն, ինչ-որ մեկից մի բան լսեց, կամ անասնական բանով, բնազդով շարժող, եթե բոլորը հետ են ասում, ինքն էլ դա պիտի ասի, եթե բոլորը ասում բաուր էիք, ինքը պիտի ասի բաուր էք, առանց ուսումնասիրելու։ YouTube-յան իմ կանալը փակ չի, այնտեղ պարզ երևում է, որ թվականից ես կլիներ դա, այս իշխանությունը, նախորդ իշխանությունը, հիմա էլ, հետո էլ, ի սկզբանե էլ, ես ինչը տեսել եմ, ինչպես ասացի, որտեղ ես առաջնորդվում եմ ազգային շարով, ինչը տեսել եմ վատ, ասել եմ վատ, ինչը տեսել եմ լավ, ասեմ լավ, հենց տեսնում են ով եկավ բանես, ուսադիրը պտտում են, այդ ուժի ներկայացուցիչ են դառնում, հետո փոխումը արագ պտտում են, Սորոսը այդ բիզահալին չի գալու քո կոկորտը կտրի, Սորոսն է քեզ ֆինանսավորել, թե Պողոսն է քեզ ֆինանսավորել, ցավոք սրտի ես իշխանության գալուց հետո գոնե մի լավ բան չեմ տեսել, որ գոնե ասեմ, այս բանը լավ է, հա, մի հատ բան էլի ասեմ, այս սա լավ է, հենց լեզու ուզում ես ասես լավ է, մեկ էլ տակից կեղտը դուրս է գալիս ու պարզում այդ լավ բանը թվացալ բան էր։ Եթե բխում է ազգային շահերից, իմ համար դա լավ է, եթե ոչ, հակառակն է, այսինքն հայատյացություն, չգիտեմ, կոսմոպոլիտիզմ եւ այլն եւ այլն եւ այլն, մեր ընտանիքի, մեր գենի, մեր մնացած ամեն ինչի դեմ այդ հաչացողները, մնացած այդ բաշիբոզուկները, տարբեր բոշայի ցեղերը եւ այլն, որ ցես խառնվել են, ազգանունները նմանացրել են, վերցել են եւ այլն եւ այլն, եւ հիմա հանդես են գալի հայոց, ասենք ի՞նչ է կարելի էս պատկերացնեմ, հայ որը ասում է, որ հա, բա ինչ, դա միշտ եղել է Թուրքին, միշտ, միշտ, այդ միշտ ասողը մի, ինչ են ասում, կոպիտ չնչի, անասուն ի՞նչ է կոչում, ասելու իրավունք չունեցող, այո, որ ինքը չի խոսում, խոսում չի, ասում չի, հիմի ցավոք սրտի ես դարում անասունները ասուն են դարձել, եւ նման մարդիկ, որ խոսում են, ասում են, այսօր տենց հոխորտում են եւ այն եւ այն, նրանք միշտ էլ եղել են ջրի հոսանքով գնացող, աղբն էլ է ջրի հոսանքով գնում, աղբը, որ գցես գետի մեջ, հոսանքով գնում է, այլ ջրին հակառակ կարողանում են լողալ ուժեղ ձկները, իշխանը, բեղլուն, կարմրախայտը եւ այլն, ուժեղ ձկները ջրին հակառակ են լողանում, որ դա է պետք է մեկ-մեկ էլ, նույնց եմ ասում, ջրի հոսանքով ով ասես կգնա, կարաս ջրին հակառակ լողացի, եթե այդքան ուժեղ տղա ես, եւ այսօր համատել է դա, մեկ-մեկ ազգային շահերը պետք է հոսանքին հակառակ գնան, դա է բխում ազգային շահերից, եւ ի՞նչ տարբերություն ով է իշխանության եղել, ես այս ժամանակ եմ ասել, հիմա էլ եմ ասում, վատին վատն եմ ասել, եթե ես տեսնում եմ, որ դա մեր ազգային շահերին դեմ է, ես դա բարձրացնել եմ, միշտ եմ բարձրացնել, իմ համար իշխանություն, չիշխանություն, իշխանությունները եկող, գնացող, անցողիկ բաներ են, իսկ ազգային շահերը անփոփոխ են, միշտ մնում են նույն ազգային շահերը։ Եվ անգամ Արցախի եւ Հայաստանի ռոմինգի թեմայով ասուլիս էր, որտեղ դուք բորբոքված խոսում էիք, առաջ էիք քաշում, թե ինչու պետք է կապը լինի, ասենք, ռոմինգի միջոցով եւ այլն եւ այլն։ Միացյալ Հայաստան նախաձեռնող խումբը այսօր բարոյական պահանջ է ուզում դնել բոլոր 4 օպերատորների առաջ։ Մենք պահանջում ենք, որպեսզի բոլոր 4 օպերատորներն էլ գործեն այսօր։ Ցավոք սրտի ամեն ինչը, ինչ որ մի խմբավորում, շահամոլ խմբավորում, ոչ թե ազգային շահ,
կարող է իրանք իրանք անունը դնեն ազգային, էպոսներից անուններ վերցնեն, չգիտեմ բան, բայց իրանք դա օգտագործում են հայի դեմ, ցանկացած լավ բան։ Այն ժամանակ ես որ ռոմինգի հարցը բարձրացեցի, շատերը ուզում էին այդ ժամը, ես որ ասում եմ երկու հայկական պետություններ, ասենք նույն հայկական տարածքում, հայկի տարածքում, հա, Արցախ, Հայաստան, ինչի պետք է ռոմին լինի։ Եվ ես հարցը այսպես էի բարձրացել. Արցախ Արցվաշենում ապրող ադրբեջանցին ռոմինգով է խոսում, ասենք կողքի արդեն միջազգային բանով ընդունված ադրբեջանի գյուղերից մեկի։ Արցախ ռոմինգով է, եթե հա, ապա դուք ճիշտ եք, մենք էլ ստիպված պետք է ռոմինգով խոսենք։ Եթե ոչ, Արցվաշենում այսօր ապրող ադրբեջանցին առանց ռոմինգ զանգում է Բաքու եւ այլն, ապա արցախցին էլ պետք է առանց ռոմինգ զանգի։ Այսօրվա Արցախում նշանակված այդ բանը այն ժամանակ վարչապետ էր, այդպես համոզեցին, որ հնարավոր չի եւ այլն, գները իջացրեցին, որ հանգստացնեն, բայց այդի խմբավորումներ կան, որ օգտագործեցին այդ թեման եւ ուզում էին գնային այնտեղ պրովոկացիա անեն, հիշում եք այն Բերձորի դեպքերը եւ այլն եւ այլն։ Նույնը Արցախի դրոշի, եթե դուք հիշում եք, ես 16 թվականին փոքրիկ ռոլիկ եմ նկարել, որ Արցախի դրոշի եւ հայկական դրոշի այդ սպիտակ հատվածը մենք ներկում էին, փոքր երեխաները ներկում էին, որտեղ այն ժամանակ այդ հարցը ակտուալ էր, Արցախը ամբողջությամբ գտնվում էր մեր տիրապետության տակ, Ադրբեջանը հերթական ագրեսիան էր ուրեմն կատարել Արցախի բնակչության դեմ, եւ այդտեղ կոչվում է ռոլիկը ժամանակն է, եւ ժամանակն էր 16 թվականի այդ ագրեսիայի, երբ որ աշխարհը գիտեր, որ Ադրբեջանը նորից հարձակվել է եւ նորից ուզում է հայերին կոտորել, պետք էր ընդունվել Արցախի անկախությունը եւ միավորել։ Այդ ժամանակ ես այդ արեցի։ Իսկ հիմա տեսեք, երբ որ դա արդեն վտանգավոր է, այս պահին Արցախի ինքնորոշումն է շատ ավելի կարևոր, որտեղ Հայաստանը ձերքերը լվացել է Արցախից, որտեղ Հայաստանը հանձնել է Արցախը։ Այդ պարագայում այդ նույն բանը անել, ինչ որ ես արել եմ 16 թվականին, արդեն հակառակ է աշխատում ազգային շահերին։ Իսկ նույն բանը դու կարաս անես ի օգուտ ազգից շահերի, նույն բանը նայած երբ ես անում, ինչ կոնտեստով ես անում, դու կարող ես անել ազգին դեմ։ Պարոն Զաքարյան, դուք օժանդակ օգնություն սահմանապահներին նախագծի շրջանակում բավականին օգնություն իրականում ցուցաբերեցիք։ Ինչ նախագծ էր, մի փոքր խոսենք այս նախագծի մասին։ Դա նույնպես 14 թվականին ես որ ասեցի, առաջի անգամ ինձ այն ժամանակ պաշտպանության նախարարի խորհրդական էր, կարծեմ, եթե չեմ սխալվում, կամ թե մի որ ժամանակ հետո նշանակվեց, Դավիթ Ջամալյանը։ Դավիթ Ջամալյանը ինձ առաջին անգամ տարավ հենց սահման։ Առաջի Արցախյան պատերազմից հետո առաջի անգամ ես հայտնվեցի հենց առաջին գծում, եւ այն ժամանակ իրար հետ խորհելով, խոսելով, մենք հասկացանք, որ այն ժամանակ բանակի մասին խոսում էին կամ վատը, կամ ոչինչ։ Եվ բանակի իմիջը պետք էր բարձրացնել։ Եվ ես գտա, որ վավերագրությունով է դա ճիշտ անել։ Ոչ թե զին ուժ բան, այտենց գեղեցիկ, այլ վավերագրություն, գնալ ու տեղում։ Եվ միաժամանակ այդ 14 թվականի օգոստոսի դեպքերը հիշում եք, մենք այդ ժամանակ Քարվաճարի դիրքեր էին գնացել, եւ Քարվաճարի դիրքերում թուրքերը մոտենում էին, եւ պետք էր, ես չէի տեսնում այդ թուրքերի, եւ պետք էր հերադի տակ, որ տեսնեի, որտեվ սուր աչք ուներ դիրքապահը, ինքը տեսնում էր, ինձ բացատրում էր, ես նայում էի, չէի տեսնում այդ սարերի մեջ այդ ձեն։ Ասես պարոն Զաքարյան, հենա այստեղ այս կանաչիկը չէի տեսնում, ասի մի հերատիտակ չկա այ մարդը, բայց բերեցին մի հերատիտակ, վերցեցի, որ նայեմ, տեսա մեջը ոնց որ է ջուրը։ Հա, ասես տենց է, ասես կողքի պահեք, պարոն Զաքարյան, այս վերևինի ջուրը կիշտի ներքև ու կերևա։ Ասես ես ինչ ա կատարում, տղեք ձեր բան, ոնց կարաս հերատիտակը կողքի պահես, սպասես ջուրը իջնի, որ դու սահմանի վրա ինչ-որ բան տես, շուտ շտապ եկա տուն ու կազմակերպեցի արագ, ընկերներից զանգեցի, Facebook-ում գրեցի, որ ինչքան կարանք լավ հերատիտակներ, ով ինչ ունի կամերա, բան, ինչ կարանք տանենք, հասցնենք տղեկին։ Ու այդպես էլ սկսվեց այդ օժանդակ օգնությունը։ Իհարկե սկզբից տենց հասարակ հերատիտակ եւ այն եւ այլն, հետագայում դե արդեն մենք սկսեցինք խոսել ջերմոտ տեսի սարքերի մասին, այն ժամանակ մենք սկսեցինք քննադատել, ո ինչ եք ասում, բան, այդ ինչա, որ ստեղ չի աշխատի Հայաստանում։ Ու այդպես քիչ-քիչ զարգացավ, իհարկե հետագայում շատ մեծ թափ առավ, շատ-շատ մարդիկ
ես ինքս առանց այդ մարդկանց ոչինչ չէի կարող անել, երբ որ ասում են Արշակ Զաքարյան էս արեց, այն արեց, դա Արշակ Զաքարյան անձը չի, դա մի ամբողջ ուրեմն մի հոտ զանգված մարդիկ են, ովքեր որ այդ օժանդակ օգնությունը արել են, ես նրա երևացող, քանի որ այդ էկրանի առաջ, կամերայի առաջ ես եմ եղել, ես երևացող հատվածն եմ, կազմակերպել եմ ինչ-որ բան արել եմ, բայց անողները, դա մի մեծ հզոր բանակա ամբողջ աշխարհասփյուռ հայությունով, որոնք որ դա կազմակերպել են, եւ ես ասեմ, շատ մեծ օգնությունը արվել, դրասկի ուրեմն 2-3% չեն էլ իմանում, այն ինչ որ արվել է իրականում չեն էլ իմանում, որովհետեւ նորից եմ ասում, հայության մի հոտ զանգված մասնակցելը, որոնց մեծ մասը իհարկե հայոց ազգային գվարդիա ուրեմն կազմակերպության անդամներ է եղել։ Ահա, հենց խոսենք հայոց ազգային գվարդիա կազմակերպությունից, ի՞նչ գվարդիա է, ովքեր են անդամները եւ ի՞նչ գաղափարախոսության շուրջ են համախմբված, ինչպես որոշվեց, որ պետք է լինի այդ գվարդիան։ Ես գաղափարախոսությունը կասեմ, մնացածը հա, չենք ասել, չենք էլ ասում։ Ահա։ Ոչ թե ես իմ ի՞նչ գաղտնիկական բան իմաստ չունի։ Հա։ Հա։ Ասեմ, որ դա մի շատ մեծ բազմականակ բան չի, որտեղ այնտեղ քանակով չի, որակով, հա։ Շատ-շատերը ժամանակի ընթացքում միացել են, դուրս են եկել եւ այն եւ այն, մնում են նրանք, ովքեր զուտ գաղափարի կրողներ են, որ ազգային գվարդիայում անձնական ամեն ինչը մի կողմ անել, եթե անձնական ինչ-որ բան հայտնվում է, չենք համակերպվում ինչ-որ ձեւ։ Հայոց ազգային գվարդիան ինչի վրա ստեղծված, հիմնված։ Ցանկացած կառույց ստեղծելուց առաջ պետք է հավատք ունենա։ Եթե չհավատաս, որ սա սարքելու ես, չես սարքի, ճիշտ է։ Կառույց չեմ ասում, հասար։ Հիմա որպես կառույց վերցնենք ազգային գվարդիա։ Եթե դու չպատկերացնես, չհավատաս, չես կարող կառուցես, որովհետև չես պատկերացնի ինչա։ Այսինքն առաջնային մեր մոտ հավատքն է։ Մենք հիմնականում, ոչ թե հիմնականում, համարը 100% առաքելական եկեղեցու հետևորդն ենք։ Մեր հին ավանդական, մեր ուրեմն առաջնային արմատներից չենք շեղում ոչ մի դեպք։ Հիմա ունենք հավատքը եւ պետք է կառույց սարքվի։ Ինչա պետք հիմք։ Որպես հիմք մենք ընդունել ենք մեր միակ այն կուր, ուրեմն պինդ բանը, որը որ դերևս չի հաջողվել քանդել, դա հայ ավանդական ընտանիքն է, ընտանիքի մոդելը։ Տեսեք, շատ բաներ քանդել են, բայց հայ ընտանիքի մոդելը, այն որ ձեր են առնում, չկա տենց բան, ինչ հայերն, շատ լավ էլ կա։ Այդ ասողները ուղղակի չեն պատկանում այդ ազգին եւ չեն պատկերացնում դրա մոդելը։ Ես այսօր մեր խոսու սկզբից ասացի, որ ընտանիքի տղամարդը ինչ պարտականությունի, եւ եթե այդ ընտանիքի մոդելը մենք օգտագործենք պետական կառավարման մեջ, մեզ հաղթել չի լինի։ Ցավոք սրտի մենք շեղվում ենք, գնացինք գլոբալիստական այդ այո ոչ արեցինք, տան տղամարդու վրայից հանեցինք պատասխանատվությունը, ասացինք, եթե ես տունը կորցնենք այսօր, եթե ես այսօր իմ տունը կորցնեմ, մեղավոր է երեխեքն են, զոհքաջս, մյուսը, մյուսը, բոլորը, ժողովուրդն է մեղավոր, ոչ թե ես, որ տանտերն էի, պարտավոր էի այդ ամեն ինչը ապահովել, այդ նախագահին հանել եւ ես ազգային ժողովով, ժողովրդի վրա, տեսեք հիմա Արցախ հանձնեցին ինչ ասում, ասում է, ես չեմ, ժողովուրդն ազդել, դուք եք ձեր ընտրած բանն է, դուք եք տվել չագուճը, դուք եք տվել գրիչը, որով ստորագրել եմ կապիտուլացիան, չէ՞։ Այ ընտանիքի այդ կուր մոդելից մենք հրաժարվեցինք, գնացինք այդ եվրոպական բան, եւ դրա համար ես շատ եմ մեղադրում, անչափ մեղադրում եմ նախորդ իշխանավորներին։ Տեսեք, ինչ սա այդ մոդելը, դա հիմքն է։ Հայ ավանդական ընտանիքի մոդելը, դա մեր կառույցի ազգային գվարդիայի հիմքն է։ Հետո գալիս է պատերը, չէ՞, պիտի շարես այդ կառույցը։ Պատերը ամեն քարը մեր պատմության ինչ որ հատված է։ Կա վատ քար, լավ քար, հա, հարթ։ Կա հատվածներ, որ չկա, դա պատուաններն է։ Չեն, չի գրառվել, չի հիշատակվել, որովհետև չի գրանցվել, կամ գրանցվելա, վառվել են, կոտորել են, տարել են, հա։ Դա պատուաններն է, թափանցիկ։ Բայց պատերը, պատմությունը, այդ ամեն քարը մի պատմություն է։ Ինքը չի կարա մնայուն լինի, եթե չունենա սյուներ։ Սյուները դա մեր մշակույթն է։ Այդ մշակույթն է, որ պահում է, հա, Կոմիտասը, Խաչատուրյանը, մյուսը, Նարեկացին, Տաթևացին, մյուսը, այդ որ չլինի, այդ պատերը կքանդվեն։ Դա է սյուները,
դրանք են։ Նարեկացիննա, միշտա, միշտ։ Այդ կարուսը սարկվեց, պետք է պաշպանված լինի արտակին, ուրեմն, ազդեցությունից։ Դա տանիքն է եւ դա բանակն է։ Հիմա ոչ միայն մենք դա եղավ ազգային գվարդիան, կարուց, գաղափարախոսությունն է ես որ։ Այդ ամեն ինչը մեր ազգի, մեր պետության եղելության ու գրավականն է։ Եվ դրսի ուժերը մեզանից լավ գիտեն, որ դա է պահում մեր ազգը։ Եվ այս ամեն ինչը հարվածի տակ էր 14 թվականին։ Մեր բանակին էին հարվածում, մեր ընտանիքի մոդելին էին, կառույցին էին հարվածում, մեր հավատքի վրա էր հարցակումները, մեր ուրեմն մշակույթի պատմության։ Ճիշտ է։ Ազգային գվարդիան ստեղծվեց, կոչվեց այս ամեն ինչը պաշտպանելու համար։ Այսինքն, եթե միտեղ եկեղեցին, հիշում եք, հարցակումները միջև այն օրը եղավ, երբ որ ազգային գվարդիան գնաց Էջմիածին, կանգնեց, ասեց, ով սրանից հետո կգա եկեղեցու վրա, ոչ թե հետը խոսալու են, գլուխը ջարդելու են քարով, ճիշտ է։ Հիշում եք այդ օրը, որ այդ հարցակումները դադարեցին։ Հիմա դա ես գլուխ գովադա համար չեմ ասում, դա այդ փաստ է, արձանագրված փաստ։ Գալիս էին, մտնում էին վեհարան, մյուս-մյուսը, քաշում էին կաթողիկոսին, այստեղ ոչ կաթողիկոսի անձն էր, այստեղ կոնկրետ հարցակում էր եկեղեցու մեր հավատքի վրա։ Եվ մենք ստեղներս հասավ, գնացինք, անեցինք, ասինք, այլ խոսալու չկա, եթե ոստիկանությունը չի պաշտպանում, պետությունը չի պաշտպանում, մենք ստեղ կանգնենք, ով կգա մեր հավատքի դեմ, գլուխը քարով կջարդենք։ Եվ այդ վախկոտ շները, որոնք ուրեմն բան էին անում, վարձատրվում էին դրսից, ու իհարկե ֆիզիկական բանից վախենալով դադարեց, այդտեղ համերա այդ ու սկսեցին վիրտուալ արդեն պայքարել։ Ֆիզիկական պայքարում, որովհետև դեմները ֆիզիկական ուժ չկար։ Այ ազգային գվարդիան կոչված է այդ մեր բոլոր այդ նշած արժեքները, այդ մշակույթ եւ այլն, պաշտպանելու մեր հրամանավորությունների սահմանում։ Դա է ազգային գվարդիայի խնդիրը եւ գաղափարախոսությունը եւ մեր ծրագիրը։ Հիմնականում։ Եթե մենք դրանց հաջողի պայքար, ասենք բանակը ոչ թե մենք բանակի թիկունքներ պետք պաշտպանել եւ այդ օժանդակ օգտությունը մաս էր դրա։ Եվ պետք էր բանակի իմիջը բարձրացնել, որը մեզ հաջողվեց մինչև 2016 թվականը, բանակի մասին միայն լավն էին արդեն խոսում, դրա համար էլ մենք կարողացանք դիմակայել։ 18 թվականից եկան, սկսեցին վատը խոսալ, Մայկատրուսիկ չկա, Կլուբնիկ չեն ուտում ես կոմենկոմ, իմիջը բանակի, որ գցում ես, նրա մարդունակությունը ընկնում է։ Իսկ եթե բանակի իմիջը դու բարձր ես բաղում, անկախ քեզանից բանակի մարդունակությունը բարձրանում է։ Եվ մեր վրա դրված էր, նաև ազգային գվարդիայի վրա դրված էր, այդ ուրեմն մարտունակությունը այդ ձևով բարձրացնելու, բանակին թիկունքից սատար լինելու։ Առանց թիկունք առաջնագծում դժվար է։ Պարոն Զաքարյան, մենք շատ հաճախ լուրջ թեմաներին ուղղորդված նաև կատակով ենք վերաբերվում։ Եվ հիմա ժխտելի է, որ եթերները եւս ողողված են տարբեր տեսակի կատակներով, երբեմն ցինիզմի վերածվող լպիր կատակներով։ Այո։ Դուք որպես կինոռեժիսոր եմ խնդրում եմ պատասխանեք այս հարցին, կան թեմաներ, որոնց հետ կապված կատակներ պետք չեն, որոնց կատակով անդրադառնալ պետք չէ։ Ու կատակը առհասարակ ի՞նչ է մեր բանահյուսությունից մենք շատ ենք կատակի այդ տեսակը, որ տեխնոլոգիաները կատակով մեր ազգայինը քանդելու սկսվեց անմիջապես սովետական միության փլուզումից հետո։ Մարդիկ մի մասը փող աշխատելու համար, մի մասը բանի համար կատակի հումորի սրությունը եւ հումորի գնահատականը ոչ թե նրա այդ լկտիության, լպիրշության աստիճանով է բնորոշվում, բայց քանի որ այդ տանդը պակասում էր շատերի մոտ, նրանք փորձեցին դրանով լցնել։ Հետո օգտվեցին դրսից, սկսեց ֆինանսավորվել։ Եվ այդ Օվերտոնի պատու անկոչվածը հենց կատակի, ուրեմն, նե մարդը որ ծիծաղում է հրհրու, արդեն դա ծիծաղը չէ, որ հրհրում ես ինչ-որ բանի վրա, դա աշից սկսում է սովորական դառնալ։ Ասենք պատկերացեք 90-ականների սկզբին, եթե դու փողոցում հանդիպեիր տղամարդ կանացի շորերով, շատ հնարավոր է քարկոցեին, չէ, ձեռը ընկած ծաներ ինչ-որ իրով գլխին հարված էին եւ այլն եւ այլն, որտեղ դա ընդունելի չէր այդ ժամանակ։ Հիմա ինչ ուզում են ասեն, տոլերանտ չենք ես կոմենկոմ, ես ասում եմ ինչ որ կար։ Ինչ արեցին, սկսեցին բոլոր այդ հայտնի, հա, կարքիններ, մարքիններ եւ այլն, բոլոր կերպարները, տենց այդ կանացի շորը տղամարդը,
Սիծաղում ես դրա վրա, հետո դա սկսում է աչքին, հա, երեխան այդ կողքից նայած նայում են, իրանց համար դա սովորական բան է դառնում եւ այն եւ այն։ Եվ վաղը, որ դու դա տեսնում ես արդեն իրական կյանքում, սկզբից կարող ես ճպտաս, հետո դա այնքան սովորական է դառնում արդեն անթատ էկրաններին, բոլոր տեղերին, որ դու անտարբեր ես դառնում այդ։ Արցախի հանձնեն էլ տենց արեցին։ Նույն տեխնոլոգիաներով։ Հիմա որ զարմանում ես, ո՞նց են կարողացել, չէ՞ մարդիկ, ո՞նց եղա, որ այսօր մեկը ասում է, որ տեղ գյուղից են կողմ Ադրբեջան ու ընդունվում է, դա հանգիստ։ Առաջ տենց ասողին ասենք կարողա ուղակի քացիների տակ, ոտքերի տակ տրորելով սատկացնեին, ճիշտ է։ Բայց այսօր մարդը ասում է, Շուշին հայկական չի, բանը էս ինչի, ու դա ասենք գուլ են տալիս։ Այ կատակով կարողացան այդպիսի վնաս անձեն։ Կատակով կարելի է եւ հակառակը։ Ոնց որ ես ասեցի, նույն բանը դու կարող ես օգտագործել իչարը ի բարի։ Այո։ Այսօր իչարը օգտագործելը շահութաբեր է։ Ի բարի դա ընդամենը ոնց որ արածը ջուրը գցես։ Դրա համար մարդիկ շահույթի հետևից են գնում։ Օրինակը բերեցի, ես այսօր կարամ ֆինանսավորում ստանամ, անմիջապես կճարեմ, ինչ որ այլանդակության, այլասերվացության մասին, տեսեք, պետական, հայ, այն որ 25 քանի միլիոն ուզում էին տրամադրեին այդ տրանսգենդերի մասին ֆիլմը, անմիջապես մի հատ այսքան սցենար գրել եմ, մի գիշերվա մեջ գգրեմ այտենց մի այլասերություն, հա, դժվար կլինի իմ համար, որ կարելի է հորինել գրել, ինչքան կեղտոտ բան կա լցնես թղթի վրա, թանակս են շուրտա թղթի վրա, կստացվի այլանդակություն, դրա համար ֆինանսավորում կճարես, բայց որևէ բան ազգային կամ մշակութային, շատ դժվար է, շատ շերպատրիոպների դար է, հասկանում եք, իրանք այտենց ինչ է, որ ասում են պահանջարկն է վանանում, չէ, թելադրում, չէ, ես դրան միշտ եմ, պահանջարկով չեմ աշխատել, չեմ աշխատել։ Կատակը կարելի է օգտագործել ի բարի, հումորը կարելի է սուր ընդունելի, ընկալելի, եւ հումորը պետք է մի քիչ նես լինի, որ մի քիչ էլ մտածես, նոր ծիծաղես։ Թե չէ, որ ասում եմ, մատ ցուստան ծիծաղես, դա բոլորը կարող են անել։ Այսօր կարա մարդը մեր կանա, մարդը դրանից գլուխ կթեքի, մարդը դրանից կծիծաղի։ Կյանք հարտատերազմից առաջ եւ հետո, Արցախի կորստից հետո, հատկապես Քարվաճարի անկումը ձեզ վրա ծանր տպավորություն թողեց, եւ հավատում եք, որ մի օր նորից նայելու եք այս սարերին, որոնց ըստ ձեր ձևակերպամ կարելի էր անվերջ նայել։ Եթե անկում լներ, երևի այդքան ցավալի չներ, բայց անառիկ Բերթը, ուրեմն, կամավոր կամովի ինչ որ մեկի, ինչ որ մի դավաճանի, ինչ որ մի սրիկայի, ինչ որ մի խմբավորման, ինչ որ մի, չգիտեմ, ագենտի գործակալի ստորագրությամբ հանձնել Բերթը, որի համար երիտասարդները իրենց կյանքը տվեցին, պահեցին, մի սանտիմետր, մի միլիմետր հետ չգնացին, հանձնել հենց այնպես, չգիտեմ, ես միջև հիմա չեմ հաշվում այդ, իմ համար մի քիչ ծանր է, որտեղ մեր երեխեք մնացին այնտեղ, եւ ոչ միայն Քարվաճար, նույն ջրականը, նույն Հադրութը, նույն Կովսականը, մնացած բոլոր տեղերում, եւ մենք դա ուղղակի աններելի հանցագործություն է, որ տեղի չեր ունեցել, եւ ես որ ասում եմ, մենք անիցված սերունդ եք, դա նկատի ունեմ, ռոպե չի անցնում, ես այսօր քունս կորցրել եմ, որովհետև եթե ես աչքերս փակում ես ընդդեմ, դժվար, դա դիվանք, խազան չեցոց, մնացած, Հադրութ, Թնջրի ծառը, որը մեկ ասեմ, որը մեկ թողեմ, Արաքսի հովիտը, Իշխանաձորը, մյուսը, մյուսը գետամեջ, բոլորը ցենց, այդտեղ չկա, տենց մի հատված, մի սանտիմետր չկա, որ մարդիկ չեն եղել, քարտեզի վրա տեղը չգիտեն, Ղարաբաղ անդադ խոսացել են իրենց կեղտոտ անդվա բերաններով, Ղարաբաղի տեղն էլ չգիտեն, եւ նրանց համար հեշտ է, իսկ իմ նման մարդկանց համար դժվար է, ծանր է, ես աչքերս վախենում եմ փակեմ, որտեղ ես գնում եմ այնտեղ։
գնում եմ այդ տղեկի մոտ։ Ես մարդիկ ինքան էժան են, որ սրանց թվում է, թե նյութականի մասին է խոսքը, հասկանում եք։ Ինանք իրենց արժինով են չափում, վայ ռեստորանը կորցեց, վայ այս բան, տենց ապուշները, տենց էլ ապրում են։ Ես ընդեղի են ծարի մի տերևը 10 ռեստորանի հետ չեմ փոխի։ Այդ ջրին այսօրին զանգել են, ասում են, տղեկից մեկը զանգել է, ասում է, արշակ ձեր մոտի են աղբյուրի ջրից, պատերազմի ժամանակվանից մեքենայից մեջ ընկած մնացել է, աշխարհի չափ ուրախացել են, որ հիմա մի լիտր ինձ բերելու են այդ ջրից։ Չգիտեմ, այդ մեքենայի մեջ այդքան երկար մնալուց, այդ մեքենան չի քշվել պատերազմից հետո, տենց մնացել է։ Էդգար Անգերը զանգեց, ասեց, այդ ջրից է։ Դրա արժեքով է հասկանում, այս մարդիկ, որ ռեստորանով, ՀԴՄ-ով և ինչով են չափում, այդ անգրագետ, այդ հոտած բերանները, որ ասում եմ, իրենք Արցախի տեղը չգիտեն, իրենք Արցախի հոտը, համը, քարը, ջուրը, ձորակը, լերը, այդ ամեն ինչը, այդ դրախտը աշխարհի վրա, որ մեզ տրվել է Աստծուց, ինքնակամ հանձնում են, գնում են դժողք։ Իր ցրականերին ես ինչ բացատրեմ, ո՞նց բացատրեմ։ Նրանց ուղեղը չի, հասու չի այդ ամեն ինչը, նրանց ուղեղին հասու չի։ Այո, իմ համար ծանր է, ես չեմ կարում ապրեմ, իմ կյանքը կանգնել է, իմ կյանքը նոյեմբերի 9-ին կանգնել է, ես գոյատևում եմ, միջև եմ պահը, որ հույսով այդ ամեն ինչը, այո, ցերկ տամ տեսնեն, սենց բաներից էլ թուրքերն են օգտվում, ասում են արշակը լացեց, այդ տղամարդը, որ լացում է, դա, այդ են, իրանք չեն պատկերացնում ինչ են կորցրել, այդ անթաղ տղերքը մեր ընդեղ, որ սպասում են, դուք պատկերացնում են, քանիսն են ընդեղ վիրավոր մնացել հույսով, որ ոնց կարան իրանց թողեն, ոնց կարան, ու տենց մնացել են այդ արևի տակ, ու իրանց ոսկորները հիմա ֆոսֆորի նման փայլում են գիշերը լուսնի լուսի տակ, ու այդ սրիկաները անպատիժ են մնացել, ովքեր դա արել են, և դա է ցավ պատճառը։ Եվ դա է ցավ պատճառում, և ես կորցել եմ, և առողջություն ես, և ամեն ինչս, դեր շարունակում եմ ապրել, շնչել, բայց ես ապրում եմ ընդեղով, այդ հույսով եմ ապրում, որ ես կտեսնեմ, որ ես կքայլեմ, որ ես ձեռ կտամ, որ ես կնստեմ այդ գետի ափին, որ ես կմտնեմ այդ եկեղեցին, կիշտեմ Ղազանչեցոցի այն նկուղ, այն շշուկով, որ խոսում էր բնական միկրոֆոնի նման, կգնամ դատի։ Ես մորս կորուս, թե այդքան չեմ սկացել, ինչքան դադիվանք։ Դադիվանք չեն գնացել մարդիկ, այդ վերջում գնացին ամեն մեկը մի քարեր պոկում, որ բերեր, գնացին մի հատ տենան, մի հատ սելֆի անեն, բայց դադիվանքի ինքը սրբությունը, այդ վեհությունը, այդ սրբությունը, որ կար, այդ աուրան, այդ դադիվանքի, իրանք չեն զգացել, որտեղ իրենք գենետիկորեն հայ չեն։ Չես կարա դու գնաս դադիվանք, ու եթե դու հայս չզգաց, ես ոնց զգացի, պատմությունը չգիտեի, ես ոնց զգացի իմ արմատները տեղից են, տեսեք ծիրանի ծառը, եթե դու հանում ես ստեղից, տանում ես շատ ավելի նպաստավոր պայմաններում, ասենք Ամերիկայում, մի քանի անգամ այդ օրինակը բերել եմ, դնում ես հողի մեջ, արևն էլ լավը, բացությունն էլ նույնն ամեն, թթու շնորա տալի են, ամենալավ շալախ ծիրախի փող, պտուղները, արմատներդ, որ հանում ես քո հողից, թթու շլորա, մեր հայերը, որ գնում են դրսերը, իրանց պտուղը վաղ թե ուզ, այդ թթու շլորն է, այդ ծիրանը չի լինելու, այն որ հայը տալիս է իրական։ Առաջի սերունդը միգուցե մի կերպ պայի այդ հայկական ծիրանի համը, երկրորդը արդեն թթու շլորա, այլ ծիրան չի, ոնց բացատրեմ։ 30 տարի է դրախտը ձեռը մեր, չեկան, չտիրացան, դրա համար էլ սրիկա դավաճան, թքի, կոշիկի, լիզողները հանձնեցին է տենց հեշտ, մեղավորը նրանք են, ովքեր չեկան այդ հողին չտիրացան։ Ես Երևանում տունել ունեի, տեղել ունեի ամեն ինչ, բայց գնացի այդ մի կտոր հողը ինձնով շենացնելու, հասկանում եք, տենց են հողը, հողը ապրելով են պահում։ Երբ որ ես ցավը ֆիլմը նկարեցի վավերագրական, որ ես ասեցի, հայր ջան, ինչի՞ չեք գալի հողը, սենց հիշում եք վերցրեցի, ասում եմ, այս հողը ցավը կոչվում է, ախր այս հողը ո՞նց կարելի է թողել անտեր, եկեք տիրություն արեք, չեկան, չարեցին, ու այդ հետո մեկ մի քանիսը գնում էին, բա դու ինչի՞ չես գնում, բա ես ասեցի, որ
Ախր ամեն մեկի իր բաժին հող, բայց դա էլ դող, թողեցի Երևանում ամեն ինչ, գնացի այնտեղ այդ հողը Երևանից էլ թանկ գնեցին, իմ ընկերները շենացեցին, սարքեցին, փառք Աստծո առողջություն իրաց, որովհետև իրենք դրսում ապրելով եկան արեցին այդ բանը։ Դրա նպատակը այդ հողը շենացնել մեզնով անելն էր, ոչ թե ռեստորանը, տեսա դեր Սևանում կամ ձեր նման աշտարակի ձորում կամ բանում կսարքեի միլիոնատեր կդառնայի, կասեին բանի ձորի արշակը կամ էսի կամ էնի, միած էլ մականում կպցնեին, լավ փողեր կդիզեինք, բայց նպատակները տարբեր են։ Տեսեք մայր հողը, հա, իմ շատ հարգված ավակ ընկերներից մեկը, մենք հիմա հենց ազգային գվարդիայի, ուրեմն ոնց որ ասեմ, թվարկած ամեն ինչին ավելացավ նաև մայր հողը։ Եվ ես մայր հողը միշտ մեծ ատառով եմ գրում։ Մենք հողից կտրվեցինք, մեր անկման, մեր ազգի պետության անկման հիմնական պատճառներից մեկը նաև մայր հողից հայի կտրվելն է։ Մեր թշնամին մեր հողը ավելի շատ է սիրում, քան մենք, հասկանում եք։ Եվ հողը դրա համար այդ թշնամուն թույլ է տալիս ապրել իր վրա։ Նրանք ավելի շատ են շենացնում այդ հողը, նրանք ավելի շատ են գնահատում, մեր հողը թշնամին ավելի շատ է գնահատում, հարգում, սիրում, մշակում, իրանովն անում։ Մենք դարձանք քոչվոր, քոչվորները դարձան տեր մեր հողին, հասկանում եք, փոխվեց։ Երբ հայի ինչ-որ մասը դարձավ թուրք, ես զարմանում եմ, թուրք նկատի ունեմ քոչվոր, իսկ նրանք տեսեք հաստատում են, տեսեք նրանք այն, որ մեզ ձեռ են առնում միթիզականներ, բանը, միթիզականը Ալիևն էր, ոչ մի պայմանի չհամաձայնվեց, ոչ մի թիզ, իսկ ես քոչվորները, էսի տանք, էսի տանք, էլ տանք, էս էլ տանք, էս էլ տանք, կարևորը էսի իրնի, աթոռը, այդ մի աթոռը լինի, որի վրա իրանք իրենց հաստհամակները գցեն, մնացածը հեջ, մարդիկ ուրեմն իրենց մուտքի դռնից են կողմ, իրենց չեն համարում, իսկ ես ամբողջ Հայաստանի տերն եմ ինձ համարում, ամբողջ հայկի, իմ համար ուրիշի չկա, դա իմն է, նույնիսկ քո վարած մեքենան իմն է, քանի որ ես հողի վրա եմ, որտեղ ես ազգից մեկին օգուտ եմ տալիս, ես դրան վերաբերում եմ որպես իմ սեփականություն, այսինքն սիրտս ցավալու բանով նկատի ունեմ։ Պարոն Զաքարյան, ձեր ցավը նաև շատ-շատ մեծ է և ձեր հուզմունքը նաև նրանից է, որ վերջին 10 տարիներին շատ կապված եք եղել սահմանի հետ, բանակի հետ, անընդհատ գնացել եք այդ զինվորների հետ, ոնց եք նստում, խոսում, գուցե և խորհուրդ տալիս կամ բարկանում, չգիտեմ, միշտ եղել է այդ կապը, այնց հետաքրքիր է, երբ որ դուք ձեր կյանքը վերլուծում եք սկզբից, ավելի երիտասարդ տարիքում այսպիսին էլ պատկերացնում էիք։ Երեկ եմ վերադարձել, գնացել էինք նկարահանելու հերթական սահմանային շրջանը, հանդիպել ենք նորակոչիկների հետ, ճանապարհին տեսանք տուն վերադարձող տղերքին, այդպես շատ հետաքրքիր ստացվեց, իրանց ճանապարհեցինք տուն ու գնացինք իրենց փոխարինողների մոտ, ասեմ, որ տրամադրությունները բարձր տղաների, շատ պատրաստ են այսօրվա սերունդը գնում բանակ, սենց ասեմ, ես միշտ եղել եմ պայքարող, այսինքն ինձ այն ժամանակ ասում էին հակասովետական, դեռ սովետի ժամանակ, ես ընկալվում եմ որպես հակասովետական, որովհետև որ ասում էի հայկական ես կողմ արևմտյան Հայաստան, եղերն եւ այն, այդ ամեն ինչը, որ ես մի ուրիշ ձև էի ընդունում, իմ ընկերներից մեծ մասը ուրիշ ձև էին ընդունում, եւ ես համարվում էի հակասովետական, հա, սովետական բարքերին դեմ, ազատություն, այսօր ասում են, չէ, ազատություն, բան է, այդ ազատությունը չէ ինձ, ինձ ավելի շատ ազգային, չի դեմ, դա իմ ստացած դաստիարակությունները միգուցե, հետո սովետն եկավ, անցավ, մտանք անկախություն, ասում են, էսի կագեբեի շիկա, հետո էս ինչն է, էս այն ինչն է, այսինքն տարբեր ժամանակներում այդ պայքարող տեսակը միշտ ոչ թե քարկոծվում է, մարդիկ հեշտ ձևը գտել են, քանի որ իրանք հարմարվող են, մեր տեսակին պետք է անուն դնել, որպեսզի իրանց հարմարվողականությունը արդարացվի,
Այսինքն երկրից գնացողը երկրի կեղտի մասին է խոսում, որպեսզի արդարացնի իր գնալը։ Թե ինչի ինքը ստեղ չի, ինչի է գնացել։ Բանակից փախածը պետք է խոսի բանակի վատի մասին, որպեսզի արդարացնի բանակում իր չծառայել։ Հիմա իմ տեսակտին է դա, փոքր ժամանակվանից ես եղել եմ հանդուրժող չեմ եղել, որ եթե ինչ որ բան գտել եմ, որ դա ճիշտ չի։ Իմ ընկալումով սխալ է։ Եվ այդ մասին չեմ թաքցրել, ասել եմ։ Մանկուց է դա եղել։ Որ եթե ինչ որ բան փոխվեր, երևի կփոխվեր։ Այսինքն հնարավորություններ ես կյանքում շատ եմ ունեցել, այն որ ասում աչդ քաշի ապրի, երևի իմ նման ոչ մեկ չապրեր։ Շատ լավ, ապահովված։ Հա հիմա էլ Հիմա էլ ասենք ով է ինձ խանգարում, ով կարա ինձ խանգարի, որ ես լավ, կաչս քաշեմ, ապրեմ, բավարարվեմ, փառք Աստծո, տուն ունեմ, տեղ ունեմ, ամեն ինչ ունեմ։ Եվ ուրեմն մաչ քաշի ապրի, ինչ ես ուզում։ Մի անգամ լրագրողներից մեկը եկավ մեր տուն, տեսա Բաքում 3 մեքենա ա գնա, սեփական տուն ես կոմենկոմ, այ գիպա, տունը կահավորված, ամեն ինչ ասես, բայց դուք ինչ եք բողոքում։ Այդ լրագրողը բողոքելու պատճառը ուրեմն տեսնում է անձնական բարօրության, եթե դու բավարարված ես, պետքա չբողոքես։ Ես այդպես չի, ընդ탁ը մեզ միշտ, դե ասեցի, պապան հենց ապավել մեզ, մենք միշտ մեր կյանքում եղել ենք ոնց որ ասած ապահոված։ Բարեկեցիկ, ահա։ Ահա, բարեկեցիկ, աշխատելու շնորհիվ։ Բայց եթե ես դրանով գնահատեմ, ես պիտի սուս-սուս իմ համար ապրեմ, ամենագող մարդկացից մեկը պիտի լինեմ։ Այսօր մարդիկ իրա քյալամով ու բանով ասում եմ, եթե կարում եմ քյալամս, հատուկ կաղամ չեմ ասում, մամաս որ ողջ չներ, որ ես կխոսար, բայց իրանց է քյալամը կաղամ չի։ Այդ քյալամով ապրողը, այդ էժան կանաչի հույս փափագողը, որ ադրբեջանցին գալու է, թուրքը գալու է, ինքը էժան խոտը լափելու, հա, էժան փալասները հագնելու, այդ ապրողին արդեն բացատրելու բան էլ չի մնացել։ Ինչ բացատրես այդ մարդու։ Այդ մարդու կյանքի իմաստը իր բարությունն է։ Այդ տեսանկյունից ես կարող շատ լավ, շատ երջանիկ կնեմ, ժպիտը դեմքից չհուզվեմ։ Այսօր մեծացել եմ, երևի շուտ եմ հուզվում, բայց Արցախի հետ չեմ կարող, Արցախի մասով խոսում են, հուզվում են։ Թուրքերն էլ դրանից ուրախանում են ցավոք սրտի, որ գիտեն էլ լացեց արշակ։ Ոնց որ ընդեղ ես խոսում եմ էլի տղեկի մասին, ապուշները ստեղել իհարկե շատ շատեր է, որ ռեստորանի համար լացմա, չեն էլ լսում ինչ ես խոսում։ Իրանք չեն լսում դու ինչ ես խոսում։ Իրանք ուղեղը այո, քարակուսի այդքանի մեջ է։ Քարակուսի գոնե ելներ, քարակուսի ելներ, երանկյունի ելներ, լիներ, դա այնտեղ այդ աղբն է լցված, այդ աղբն է լցված։ Իրանք են կանաչ ճանջերից են, տակ լինի, փափուկ լինի, ուտեն, կարևոր չի ինչ են ուտում, ստամոքսները, փորները լցվի։ Միգուցե կոպիտ եմ, բայց գիտեք ինչ կա, երբ որ երկիր ես կորցնում ու այդ տեսակի պատճառով, այստեղ տեսակի կռիվ է հիմա գնում, այս ինչ որ հիմա կատարվում է քաղաքականությունից դուրս, տեսակի կռիվ է, կամ այն տեսակը կհաղթի, որը գիտի ինչ է պետականություն, երկիր, ազգային շահ եւ այլ եւ այլ, կամ այն տեսակը, որը ստամոքսա հյութ է, եւ գլխում, եւ աչքերի տակ, եւ ականջների մեջ, եւ ստամոքսում, եւ ամենտեղ, ստամոքսա հյութ է իր հիմնական ուրեմն բանն է։ Պարոն Զաքարյան, ովքեր են ձեր ընկերները, ովքեր կարող են լինել ձեր ընկերները, եւ դեռ փոքր տարիքից ինչպես էիք ընտրում ընկերներին։ Դժվար հարց է։ Ընկերոջ հետ կամ բարեկամանում ես ու դառնում ա քեզ հարազատ եղբայր, կամ էլ ինչ-որ ճանապարհ եք անցնում, հետո այդ ճանապարհը բաժանվում ա։ Մանկության ընկերներ ունեի, որ չգիտեմ ինչու, չգիտեմ որտեղ, չգիտեմ ոնց, ասենք, այդ բաժանումը տեղի ունեցավ, ես տենց էլ չեմ մացել ինչի։ Ես չեմ ընտրել ընկերները, այդպես ստացվում է, ոնց որ դու հարազատ բարեկամների չես ընտրում, երևի ընկերներին էլ, իմ դեպքում ընկերներն էլ է այդպես։ Ես մարդ սիրող եւ մարդ հարգող մարդ եմ, եւ ես դիմացինից լավը ցանկացող մարդ եմ, միշտ կապ չունի ընկեր անգեր չի։ Օրինակ ես երջանիկ կլինեմ, եթե բոլոր իմ հարևանները ինձ տասնապատիկ լավ ապրեն, դրանից լավ բան կա աշխարհում, դրանից լավ բան։ Հələ մի բան, դու երջանիկ ես, որ ցենց են։ Ահա։
կապ չունի գաղափարական դեպքում։ Ես ավելի շատ ընկերներ երևի այսօր ասելով այն մարդիկ, ովքեր հարազատացել են, իրանց մասին չեմ այդ խոսում։ Իրանց ես ընկեր չեմ համարում։ Իրանք իմ արյունակից եղբայրներն են դարձել։ Մի հորից չեն, մի մորից չեն, խորողբոր տղեկ չեն, բայց կան ընկերներ, որոնք մենք այդպես հարազատ ենք դարձել։ Դա լրիվ ուրիշ կատեգորիա։ Իսկ ընկեր հասկացողը դա գաղափարական արդեն։ Եթե իրանք գաղափար, մենք նույն գաղափարի կրողն ենք, հա, մենք ընկերներ ենք։ Ես այդպես եմ ընկերությունը հիմա անցկալում։ Երևի տարիքից հետ կապված եւ կյանքի փորձից ելնելով։ Ես ժամանակին, երբ որ մի բանաստեղծության նման բան էի գրել, այն լավ ժամանակներ էլի, որ հա, որ ասում են հանկարծ որ բանը լինի անտարի ծառեի նման ուսուսի տված, ասում եմ եկավ պահը, ես շրջվեցի անտարի փոխարեն անապատերի մեջքից հետևում, սարի նման հենվել են քեզ, սարը մոխրի նման քամին փչես բան եղավ, որովհետև այդ սեղանի, այդ քեֆի ուրախության ընկերները այդ պահին մեկ էլ լինում են, մեկ էլ այդ ծանր պահին պտտվում ես, դեռ մեզ մենակ ես կանգնած։ Ու դու այդ ամենի մեջ ով անցնես, մեկ էլ նորից այդ բանի ճանճերի նման հավաքվում են, դրանք ընկերներ չեն։ Դա էտի կյանքի փորձով արդեն ես համոզվեցի, որ դրանք չեն ընկերները։ Նույնը կարա հարազատների մեջ լինի։ Այն հարազատները, որ քո դուրը բացվում են այն ժամանակ, երբ որ դու լավ ես, երբ որ դու ծանր վիճակում ես, երբ որ քեզ քարկոցում են, կապ չունի ինչի համար։ Կարողա դուրը չբացեն։ Էդ ի՞նչ ընկեր, էդ ի՞նչ հարազատ։ Իսկ ես հակառակը, երբ որ կարողա տարիներով մարդը շատ լավ է, չտեսնեմ իրան, բայց լսեմ, որ մի բան բանա, գնամ այդ ժամանակ ընկեր ունեմ, բանտից ընկերություն ենք անում, մի երևի 7-8 տարի իր այս խաբը միամիտ իմացա, որ շատ ծանր կորոնայով անմիջապես գնացի, հասա, գտա իրան բան, ինքն էլ նույն տեսակն է, ասենք, այ դա իմ ընկեր, Արամ է իր անունը, Արամ իմ ընկերն է։ Քանի թորնիկ ունեք։ Երկու թորնիկ ունեմ, տղա աղջիկ, մեծ աղջիկաս երեխաներն են, մեկը շատ փոքր է, 6 ամսեկան է, նորալրացել, շուտով 7 կլինի, տղան էլ մեծը արդեն 4.5 տարեկան է դառնալու աշնան։ Ինչպիսին եք ուզում լինի այն Հայաստանը, որտեղ կմեծանան ձեր թորնիկները։ Հայքը, ես արդեն Հայաստան բարձել եմ հրայ, Ըստան, Ըստանն է մերը չի, Ըստան, Տաջիկստան, այդ Ըստանները, Բերան, Ադրբեջան, ջաները, բաները, դա մերը չէ, մերը հայքը։ Եվ այդ հայքի մեջ մտնում է Արցախը, այս հանրապետությունը, միսը, այդ ես կուզեմ իմ թորները մեծանան հայքում, ազատ անկախ հայքում, հզոր հայքում, միացյալ հայքում։ Ես կուզեմ իմ թորները վաղը մյուսօր չթքեն իմ գերեզմանին, որ ես ոնց թույլ տվեցի, որ սա տեղի ունենա։ Եվ դրա համար ինչքան էլ ֆիզիկապես տկարացել եմ, դժվարացել է իմ համար, որովհետև հիվանդության պատճառով, բայց ես ամեն ինչ անելու եմ, միչև վերջին շունչս, որ այդ դա տեղի չունենա, ես ասել եմ, եթե այսպես թողենք, մեր թորները ուղղակի թքելու են մեր գերեզմանների վրա, ասելու են ոնց թույլ տվեցիք։ Նկարներ ունեմ թորնիկս ուսերիս, քարվաճարում է սարերի մեջ, դադիվանքում եւ այլ։ Մեծացավ հարցնելու աչք, պապես որտեղ է, եթե ես ողջ լինեմ իհարկե, այն ժամանակ որ ինքը կհասկանամ, ինձ հարց կտա, ի՞նչ եմ ասելու, ո՞նց եմ նայելու աչքերին։ Եթե ես չվերականգնեմ այդ անարդարությունը, չվերացնեմ ու արդարությունը չվերականգնեմ։ Հարցնելու ես, որտեղ է, պապես, ի՞նչ, բա ո՞նց տվեցիր։ Ինք չի հարցնելու, չի հարցնելու Նիկոլն, Պողոսն, Պետրոսն, Կարապետն, դու ի՞նչ արեցիր դու։ Ինձ ինքի իմ թորնա չէ, ինձ հարցնելու։ Ես դու չես կանգնած, հա, ես չեմ քո ուսերին, հա։ Բա դու ես հողը ոտի տակի ո՞նց ես թողել։ Ո՞ւմ ես տվել։ Այդ հարցերի պատասխան միտ կարենանք տանք, թե չէ։ Որ չտանք, իրանք թքելու են մեր գերեզմանին, այո, եւ այսօր ես գիտեմ ոնց է, եթե միջև այսօր մեզ խապել են եղերնի հետ կապված, այսօր արդեն համոզվել եմ, որ մեզ խապել են եղեր, այսինց է եղել։ Մորթողի օծը, որ հիմա տեսեք, չէ՞ թուրքերի հետ հարաբերություն բան ես կոմենքո, այն ժամանակներ են փորձել շողը կորտել, Կիլիկիայի մորթել են, Շահաննաթալի եմ կարդում հիմա գիրքը, մորթել են, հայերը ստեղ ասեն, եկեք գնանք թուրքական բանակում ծառայենք,
կռվենք ռուսի դեմ, թուրքերը մեզ չեն մորթի։ Ուրեմն օծը իրեն փաղակ շողին ավելի հեշտ է գծում, քան թե իրան քացի իրան սատկացնել փորձողի։ Հիմի դու գնացել եք, ուզում եք օծին փաղակ շեք։ Տեսնում ավանզենա ձերը փետ չկա, սատկացնողի ձերը փետ է լինում, քարա լինում, չէ՞։ Ձերը փետ չկա, ուզում ես շոյես, շողոքորտես, օծը շատ է հասկանում, ինքը ֆրալա գծելու է քեզ, ավելի հարմար ես դու իրան գծելու համար։ Այս հաշտության պայմանագիրը 100 տարի առաջ կարծեցին, նույն բաներն է եղել, նույն բաները, նույն բառ առ բառ։ Այս ենց են հազդել այն Հայաստանը, որ հիմա չունենք, սենց են հազդվել։ Հիմա նույնը կրկնում են ու մարդիկ քնած են։ Հիմա դուրս եկեք, գնացեք սրճարանները, նարգիլային ծխում, բան, աղը սեղանին, այս սեղանին, տեսեք ինչերից են խոսում, երկիր է գնում, ա կորում, ա վարի ա գնում, ասում են մկտեն ժողովի մեջ, ասում ա, կաղափարը հեչ, դուք էլ հետն եք կորչում, հիմի մենք են, քաղաքականությունը հեչ, մենք էլ հետն ենք կորչում, երկիրը գնաց, այդպես կան անուղեղներ, որ մտածում են, որ Թուրքիայի վիլայեթ եղան կամ մյուսի ստրուկն եղան, բան փրկվելու են։ Այնպիսի ազգեր են վերացել, գնացել, ասորիները թույլ են եղել, հիմա էլ կան ասորիներ, բայց որ պետականություն չկա, ով իրանց հիշում։ Տարբեր երկրներում ապրում են, Հայաստանում էլ բավականին կան, շատ լավ էլ համայնք է, շատ լավ էլ ժողովուրդ են, բայց որ պետություն չունեն, ով գիտի իրանց մասին, ով է հիշ։ Այսօր Սիրիա են խոսում, բանի Ասորեստանն է եղել, Ստան, Ասիրիա, հիմա ինչ ասեմ, այդ ճանապարհի վրա ենք, եթե հետ չկանգնենք, կորացենք, կորացենք, և նորից եմ ասում, մեր թորները, մեր ծորները կթքեն մեր գերեզմանը։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, ձեզ առողջություն եմ մաղթում և ձեր նկարագրած հայքը թող իրականություն դառնա մեզ համար։ Աստված առաջ, Աստված առաջ։